Շնորհակալություն, Պանկո Չանչ, նսը շարունակելով ձեր պատասխանի միտքը, երբ ասում եք, թե պետք է պարզել, թե այդ ովքեր էին այդ շենք մտնողները եւ այլն, պարզված է, Պանկո Չան։ Ամբողջ ծավալով։ Նու մեծամասամբ ամեն դեպքում առնվազն այնտեղ նախկին երկու նախագահների աջակից ինչ որ ուսխորհթարանականներ են, տարբեր կաստինգ ընկերություններից վերցված երիտասարդներ են, դերասաններ, ում շատ հաճախ դիում են մի շարք քաղաքական ուժեր միտինգների համար կանչելով եւ գումար վճարելով, ու դրանով իսկ երևի բացատրվում է նրանց գործունեությունը։ Զարմացակ իրականում Տիկին Վարդանյանի հարցից, որը համատականներ անցկացնում Օսմանյան կայսրության եւ այլնի հետ, բայց զարմանալու առիթ չեմ տեսնում, ճիշտն ասած, որովհետեւ Գենշտաբի հայտարարությունից հետո մենք էստեղ ականատես ենք եղել, թե ինչպես էին Հայաստանի քաղաքական ուժերը փորձում Հայաստանին քեմալականություն թելադրել ու քեմալական հիմնասյուներ փորձում ներդնել հայ իրականության մեջ, այնուամենայնիվ նաև Տիկին Վարդանյանը խոսեց ինքնիշխանությունից, ես կտրվածքով պետք է հարց տամ ձեզ. Միքայել Հարությունյանը, Միքայել, այնուամենայնիվ նախար նշանակվելու պահին, ինչքան ես եմ հասկանում, չի հանդիսացել Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ըստ ձեզ, այդ որ նախագահը կարող էր իր պետության քաղաքացի չհանդիսացող անձին նշանակել պաշտպանության նախարար։ Ես ենթադրում եմ, որ Միխայել Հարությունյանը եւ շատերը, որոնք եկան Հայաստան 90-ականներին, իրենք պետք է ընտրություն կատարեին իրենց քաղաքացիության հարցում, բայց ասեմ, պաշտպանության նախարարը չի կարող ոշտված լինի այլ երկրի քաղաքացիությամբ։ Հիմա դա այդպես է, դա բաց թողում էր, թե դա պայմանավորություն էր, ես չեմ կարող ասել։ Փաստը, որ Միքայել Հարությունյանը այսօր Հայաստանում չի, եւ իմ բոլոր ջանքերը, որպեսզի ինքը գա, ներկայանա նախաքննական մարմին, ես ասեմ, ես նաեւ իր տղայի հետ եմ հանդիպել, եւ ասել եմ, որպեսզի ճիշտ լինի, որ պաշտպանության նախարար փախուստի մեջ Հայաստանը պետք է չունենա, Հայաստանի բոլոր նման կարգի պաշտոնյաները պետք է գտնվեն Հայաստանի տարածքում, որտեղ այստեղ է, որ իրենք ամենաշատը պաշտպանված են, պաշտպանության նախարարներ։ Նրանք ինֆորմացիայի հսկայական կրողներ են, ֆանտաստիկ։ Հիմա խոսում եք նորավանք, թուրքական, ինչ-որ բան, դուք պատկերացնում եք, հանկարծ գերի ընկնեն մեր նախարարները, այդ աննկարագրելի բան է, ուրեմն իրանք պետք է լինեն պետական պահպանության տակ, ոչ թե մեկուսարանում, ընդհանրապես, իրանք լինեն պահպանության տակ, բոլորը։ Հիմա, ինչ ասեմ, իհարկե շատ վատ է, որ մենք ունենք դեռ այդպիսի պաշտոնյաներ, որը քրեորեն դատապարտելի առարկա։ Հիմա պետք է նայեմ, նայել բանակում շատ կան այդպիսի երևույթներ, թե չկան։ Նախկինում բոլորն էլ սովետական բանակի զինվորականներ են եղել, գուցե իրենց թոշակավորման, որտեղ մենք տարիքային սամարբակում 90-ականներին չենք դրել, ճիշտ ենք արել, ով եկել է, նա նաև մեծ մասը զորացրված է եղել, ինքը նաև պահպանել է իր քաղաքացիությունը, բայց ինչ-որ պահի պետք է հրաժարվեր, որովհետև հետագայում Ռուսաստանի Դաշնությունը նաև սկսեց թոշակավորման, հա, խնդիրները կասեցնել, ասենք ախպեր ջան, էլ շուստրություն տիճանակ, վերջ։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն, ու քանի որ այստեղ բավականին շատ քննարկվեց, պարոն Քոչյան, կցանկանայի այդ բարձր ամբիոնից նշեիք, թե ինչ ունեցվածք եք տիրապետում դուք, ձեր ընտանիքը, ու որպեսի մեր քաղաքացիները փորձեին դա դնել համեմատության մեջ տարբեր այլ պաշտոնատար անձանց հետ, ում իրենք ճանաչում են, տեսել են ու տեսնում են ամեն օր։ Շնորհակալություն։ Պարոն Ալեքսանյան, իմ հայտարարագիրը արդեն և 7-րդ, և 8-րդ, բոլորի աչքի առաջ, դա մեկ երեք սենյականոց բնականը և մեկ նիվամակնիշի մեքենա կնոջս անունով և մեկ ավտոտնակ, և իմ հարստությունը իմ զավակներն են, և այդ հարստության մեջ եթե որևէ այլ բան հայտնաբերես, ես խնդրում եմ հայտնաբերեք, դրանով իմ հարցերը կլուծեք անմիջապես։ Այլ երկրի քաղաքացիություն էլ չունեք։ Պետք է հայտնաբերեք և դրանով իմ խնդիրը կհամարեք լուծված, ոչ թե չեղած կռաններով, այլ խարխախության մեջ ինձ բռնոցնելով, որը չկա, եթե լիներ, ես հավաստիացնում եմ ձեզ, նախկին իշխանությունները շատ կուզեին այդպիսի մի բան ապացուցեին, որպիսի ինչ մարդի մեկ, ինչ երկար լեզու, ինչ բան, անմիջապես կոչնչացվեր, ինչպես իմ շատ ընկերներ ապօրինաբար հայտնվեցին որպես քաղաքբանտարկյալներ, ուրեմն մեր մեկուսարաններում։